Գիտես ինչ է soft skill-եր։ Եթե չէ, ուրեմն մնա այստեղ, ես արագ ասեմ։ Ուրեմն, երբ մենք աշխատում ենք, մեզ պետք է մի քանի հմտություն, որոնք մեր համար կարևոր են։ Առաջինը, մենք պետք է կարողանանք ինչ անել, այո, շատ լավ հաղորդակցել։ Վերջ, դա մեկ փափուկ հմտություն։ Հաջորդը, որպեսզի մենք աճենք, զարգանանք, ավելի ուժեղ դառնանք, ինչ ա մեզ պետք, հետադարձ կապ։ Երկուս փափուկ հմտություն։ Երրորդը, դե խնդիրները ընթացքում ծագում ա, պետք է կարողանանք լուծել, հասկանանք ոնց լուծենք, ոնց ճիշտ անենք, որ ոչ մեկին չվնասենք, երեք, խնդիրների լուծման տեխնիկա։ Չորս, կրիտիկական մտածելակերպը, սա էլ ա համարվում փափուկ հմտություն։ Իրա մասն էլ էլի անպայման կպատմեմ։ Հինգերորդը ադապտացիան, ադապտացիան եւս փափուկ հմտություն, այսինքն, եթե օրինակ, չգիտեմ, օֆիսի ջերմաստիճանը փոխվի, օֆիսի տեղը փոխվի, թիմից անդամ փոխվի, մենք ոնց ենք ադապտանալու, եւ այս ամենը, այո, փափուկ հմտություններն են, հասկացար, կամ ինչպես ասում են, soft skills։ Դե ինչ, հետևիր էջին, այստեղ ամեն ինչը փափուկ հմտությունների մասին է։ Մնա բարով ու անպայման հետևիր էջին։ Դե լավ։